Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ճերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Շարունակում ենք աշխատանքը եւ այս պահին տաղավարում ինձ հետ է քաղաքագետ Հարություն Մկրտչյանը, պարոն Մկրտչյան, բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Մկրտչյան, եւ այսպես 3 ամսից Մեղրի հսկի սահմանային կետում ռուսներին կփոխարինեն հայ սահմանապահները։ Պուտին Փաշինյան վերջին այս պայմանավորվածությունը կարծեք թե ռումբի այսպես էֆեկտ է ունեցել ոչ միայն Ադրբեջանում, այլ մենք տեսնում ենք նաեւ հայաստանյան ընդդիմության համար մտահոգություններ են հնչում ընդհանուր մինչև այդ հայ-իրանական սահմանին հնարավոր է այսպես ամերիկացի սահմանապահներ հայտնվեն, փորձելով կարծեք թե Իրանում տրամադրություններ ստեղծել։ Այդ դուք առհասարակ ինչպես եք գնահատում այս քայլը եւ կարող ենք արձանագրել, որ Պուտին Փաշինյան հանդիպման ամենակարևոր ձեռքբերումներ սա։ Շնորհակալ եմ հրավերի համար, մինչև այս որոշման հրապարակայնացումը, միջև սա էլ մենք բարձրացրել ենք այդ հարցը, որ պետքա Հայաստանի Հանրապետությունը բռնի այդ ճանապարհը, ու առհասարակ Հայաստանի Հանրապետության բոլոր 4 սահմաններին ամեն ինչ պիտի անենք, որ կանգնեն հայ սահմանապահներ եւ այդ ընդդիմության ժուլիկության աստիճանի հասնող թեզերը եւ շարքային քաղաքական ժուլիկությունը այստեղ չի աշխատում, Հայաստանի Հանրապետության սահմաններին կանգնելու են հայ սահմանապահներ եւ հայ զինծառայողներ։ Հարցը բարձրացվել էր, անկեղծ ասած, Մոսկվա կատարելի կայցից առաջ ես ինքս էլ միտեղ բարկացած, միտեղ հիասթափված, միտեղ ինձ ստորացված, իբրև ՀՀ քաղաքացի ինչու ոչ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության ժողովրդավարական, Հայաստանի Հանրապետության առաջնորդին տեսնել Ալեքսանդր Լուկաշենկոյի կողքին, Վլադիմիր Պուտինի կողքին, Իլհամ Ալիևի կողքին, Տոկայևի կողքին, այն Թուրքմեն Բաշիի կողքին, դե գիտեք, իրականում նաև ստորացուցիչ է, ինչու ոչ, մենք այդ դիկտատորների կլուբին արժանի պետություն չենք էլ, ու այդ կլուբից պիտի դուրս գանք։ Մինչև հանդիպում իրականում այսպիսի մտահոգություններ ես ունեի, ինձ սպասում էի, որ մի բան որպես այդպեսին լավ պիտի արձանագրվի, եւ սա քայլ առաջ է, ողջունելի է, պետք է ողջունեմ սա եւ ասեմ, որ ինքնիշխանության, անկախության, սուվերենության ճանապարհին քայլ առաջ է անցակետի, կոնկրետ անցակետի ամբողջությամբ հայ սահմանապահների վերահսկողությանը հանձնվելը, եւ պիտի լինի միանշանակ շարունակական ու հայ-իրանական ամբողջ սահմանագծից պետքա դուրս գան ռուսական զորքերը։ Ըստ էության Զվարթնոց օդանավակայանում ռուս սահմանապահների դուրս բերումը եղավ առաջի քայլը, որը այսպես Զվարթնոց օդանավակայանից հայ-ադրբեջանական սահմանային տարբեր անցակետերից, անցագրային այդ դիտակետերից ռուսների դուրս հանելը եղավ շարունակական այս մասով, եւ նորից եմ կրկնում, պետքա ավելի համարձակ քայլերով ամբողջ հայ-իրանական սահմանը, հետագայում նաև Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը զուգընթաց փաթեթով լուծել նաև հայ-թուրքական սահմանը։ Մինչև 102-րդ ռազմաբազայի Հայաստանից դուրս բերումը միանշանակ ես նորից եմ ուզում հիշեցնել մեր հայրենակիցներին եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության ներկայացուցիչներին, Ռուսաստանի Դաշնությունն ու Ադրբեջանը 2022 թվականի փետրվարի 22-ից ունեն դաշնակցային պայմանագիր, ոչնչով մեր եւ ռուսների պայմանագրին չզիջող պայմանագիր անգամ, եւ այդ պայմանագրի մեջ երկու կետ եմ առանձնացրել, որից մեկը ցավոք սրտի ռուսներն ու ադրբեջանցիները համատեղ իրականացրեցին, դա միասնական պայքարն էր սեպարատիստերի դեմ,
մեր տարածաշրջանի սեպարատիստները մենք գիտեինք ում էին համարում, Լեռնային Ղարաբաղի մեր քույրերին ու եղբայրներին, եւ ռուսներն ու ադրբեջանցիները, ռուսները խաղաղապահի պատմուճանի տակ, ադրբեջանցիները իբրև սուվերենությունը վերականգնող ուժեր, դուրս թողեցին, էթնիկ զտման ենթարկեցին Լեռնային Ղարաբաղը. Հաջորդ կետը ռուսների ու ադրբեջանցիների միջև կնքված, դա հետախուզական տվյալների փոխանցումն է, ժողովուրդ. Հարգելի իշխանություններ, հետախուզական տվյալների փոխանցման մասով ադրբեջանցիներն ու ռուսները ունեն համատեղ պայմանագիր երկկողմ. 102-րդ ռազմաբազան, հայ-իրանական սահմանին կանգնած զորքերը, հայ-թուրքական սահմանին կանգնած զորքերը, Էրեբունի օդանավակայանում ծավարած ռուսները, ինչով են զբաղվում? Կարող է պատահի մի օր պարզվի, որ ռուսները հետախուզական տվյալներ են փոխանցում Ադրբեջանին ըստ իրենց պայմանագրային պարտավորվածության։ Եվ այս համատեքստում այո, պիտի լինի գործընթացը շարունակական եւ արագ քայլերով պետք է գնանք։ Առաջ այդ ուղղությամբ պետք է աշխատանք տարվի, սահմանապահ զորքերը պետք է միանշանակ համալրվեն, որպեսզի մենք ի վիճակի լինենք ամբողջ սահմանագիծը պահելու, այդ ուղղությամբ պետք է ազգային անվտանգության ծառայությունը այս պահից սկսած հայտարարի ընդունելության մասին, այդ ամեն ինչը բոլոր հնարավոր ու անհնար մեթոդներով տարածվի հանրության շրջանում, որպեսզի այդ դիմորդների խնդիրը չունենա եւ ընտրի լավագույններին, ու այս ճանապարհով պիտի գնանք։ Տեսեք, նշվում է, որ Բաքվի շոկը այս առումով բավականին հասկանալի է հայ-իրանական սահմանի հետ կապված, բայց օրինակ, քանի որ այս քայլով ըստ էության Ռուսաստանը ճանաչում է Սյունիքի և Իրանի հետ սահմանի նկատմամբ Հայաստանի պետական ամբողջական իրավազորությունը, բայց միևնույն ժամանակ անհասկանալի է, թե ինչու է աղմկում հայրենի ինդիմությունը։ Դե հայրենի ինդիմությունը, քանի դեռ եթե մենք ինդիմություն ասելով նկատի ունենք նախկին երկու նախագահներին ոչ բարով եւ ինքնասառեցված հոգեորականին իր խմբավորմամբ, քանի դեռ այս ինդիմությունը շատ ուղիղ, շատ անվանական չի հերքել ադրբեջանական լոբիստ եւ ռուսական հատուկ ծառայությունների կողմից կառավարվող Իգոր Կորոչենկոին միլիոնավոր դոլարներ կամ, չգիտեմ, ռուբլիներ լափելու համար, կարելի է ուտում կախել այս վարկածը, որ Հայաստանի Հանրապետության ներսում եւ ի վերջո նաեւ Հայաստանի Հանրապետության բարձրագույն իշխանության ներկայացուցիչներ, ընդհանուր վարչապետն է ասել, որ կան ուժեր Հայաստանի Հանրապետությունում, որ գործում են արտաքին ուղղորդմամբ, կարելի է ենթադրել, որ արտաքին ուղղորդմամբ, արտաքին ուժերի հրահրմամբ փորձում են տարածաշրջանային ինչ-որ պայթյուն առաջացնել իրենց այդ հայտարարությունները, որ այնտեղ ամերիկացիներն են գալու կանգնեն։ Դե գիտեք, ցնդաբանությունն էլ պիտի բան լինի, էլ իրենց կարծիքով Իրանի Իսլամական Հանրապետությունում չկան պաշտոնյաներ, այստեղ չկան ներկայացուցիչներ, շփումներ տեղի չեն ունենում, ինչի մասին է խոսքը։ Ընդդիմությունը իր դեմքը վաղուց է պատրել, Տիկին Պապյան, եւ ես խնդրում եմ ձեզ, հիմա գուցե հաջորդ հարցնա, գուցե հաջորդի հաջորդ հարցնա, որ կվերաբերվի ինքնասառեցված հոգևորականին եւ նրա գործողություններին, ես ձեզ խնդրում եմ նրա հետ կապված ինձ հարցեր չուղել, ես առհասարակ չնկատելու եմ տալիս այդ խմբավորմանը, ի տարբերություն Հայաստանի Հանրապետության թիվ 1 հեռուստաընկերության եւ նրա ղեկավարության, ես ուղղակի չնկատելու եմ տալիս, որովհետեւ ամեն ճռացող բան չի, որ դուրա, գիտեք, ժողովուրդը այսպեսի մի ասացված կունի։ Իսկ դուք դեմ եք, որ նրան եթեր տրամադրեցին, իսկ դուք կողմ եք կներեք Տիկին Պապյան, որ նրան եթեր տրամադրեին։ Հայաստանը խոսքի ազատություն ունի։ Դե հորդորում եմ, հիմա գիտեք ինչքան մարդիկ կան, որ 300 հոկանոց ինչ որ գյուղերը գնացեք Հայաստանի Հանրապետության։ Որտեղ Կարմավիրի մարզում կան գյուղեր, որ իրենց գերդաստանով վստահաբար 300 հոկին գերազանցում են, ի՞նչ անեն, դուրս կան քայլելով գան Նորքի բարձունք եւ պահանջեն ուղիղ եթեր, ես ի՞նչ նախադեպ են ստեղծում, ներեգություն։ Նախադեպը էլ մի կողմ, բա ես ի՞նչ քարոզա նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի հետ կապված, ինքնասառեցված հոգեվորականին, Կորոչենկոին չհերքածին, բալանսավորված քաղաքականության կողմնակցին դեմ են տալիս նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի մասով հարց ու հույսով կամ
չգիտեմ, գուցե միտումնավոր, գուցե ոչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որ կհամոզեն նոյեմբերի 9-ի փաստաթղթի 3-րդ կետը անբեկանելի է, կլինի ինքնասառեցվածը, կլինի հեծանվորդ վարչապետը, անպայման պետք է դա իրականացվի, սա էր մեսիջը. Նոյեմբերի 9-ի հետ կապված հարցը, եթե մենք անենք, եթե նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի հետ կապված հարցը, այն ինչ կասի ինքնասառեցված հոգևորականը, իրեն 25 րոպե տվել էին, 2 րոպե էլ տակը մնաց, առաջի 3 րոպեից հետո էլ ինքնասառեցված հոգևորականը քարկապ էր ընկել ժողովրդի լեզվով ասած, չգիտեր ինչպես միտքը շարունակի. Դրա մասին չի խոսքը. Լրագրողի հարցը հոգևորականին ինչի մասին էր, նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի. Եթե այդ հարցը հանում ենք, դա, չգիտեմ, մեկ ժամանոց ժամավաճառություն էր հանրայինի ուղիղ եթերում. Պարոն Մկրտչյան, այլևս չենք անդրադառնա Բագրատ Գալստանյանի, դեպ նրա հետ կապված առանձնապես հարցեր չունեի, շատ ավելի կարևոր լուրջ հարցեր ունենք քննարկելու։ Մենք Մարիա Զախարովայի հայտարարությունը նախորդին տեսանք, լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձավ հարցին, թե ինչու Հայաստանը օրինակ չմիացավ այն հայտարարություններին, չստորագրեց, թեև Արտգորս նախարարը ըստ Զախարովայի ներկա էր այդ նախագծի նախապատրաստական աշխատանքներին, առաջարկություններով էր հանդես եկել, այդ առաջարկությունները ներառվել էին այդ փաթեթում, բայց Հայաստանը չմիացավ և ասաց, թե ինչու չմիացավ, պետք է հարցնել Հայաստանի արտաքին գործերի նախարարին, իսկ իր անձնական կարծիքն էլ գերադասեց պահել իրեն և չարտահայտել։ Հայաստանի չմիանալը ինչպես է գնալում, շատ են առհասարակ ասում էին արտաքին գործերի նախարարը ոչ էլ պետք է մեկներ, Հայաստանը ներկայություն չպետք է ունենար, որ այսպես մասնակցել, բայց չմիանալ, դա էլ կարծեք թե կիսատության պահանջ է։ Եթե հանենք հայրենական սահմանային անցակետի մասին ձեռքբերված պայմանավորվածությունը, իրականում սա դիկտատորների կլուբ Վլադիմիր Պուտինի ծննդյան արարողությանը մասնակցելու ինչ-որ այց էր, ոչ ավելի։ Այո, ես էլ եմ սա քննադատում, ինչ իմաստ ունի մասնակցել դիկտատորների ակումբի հանդիպմանը, որտեղ որ կընդունվի հակաարևմտյան հայտարարություն, կխոսվի ինչ-որ եվրասիական տարածքում անվտանգային համակարգի կամ անվտանգային ճարտարապետության մասին, այն դեպքում, երբ որ հապկում մենք ունենք 2 թշնամի, այդ հավաքվածների շրջանում առնվազն էլի 3 թշնամի Իլհամ Ալիև, Լուկաշենկո, Պուտին, Եռանկյունին վկա, ինչ իմաստ ունի մասնակցել, բայց չմիանալ այդ հայտարարություններին, էլ եմ ասում, այս փոքրիկ դետալը եթե չլիներ, իշխանությունների դեմքը փրկում է այս ձեռքբերված պայմանավորվածությունը Իրանի անցակետի մասով, մնացած առումներով ինձ համար անհասկանալի է, շատ ողջունում եմ, որ ունախ չեն միացել այդ ամեն ինչին, չեն ստորագրել դրա տակ, ողջունելի է, բայց ինչի գնալ մասնակցել ու չստորագրել, ինչի գնալ ԵԱՏՄ նիստերին առավոտից 3-ով մասնակցել, առավոտից 3-ով խոսել միասնական էներգետիկ ցանցի մասին, որ պետք է բոլորի համար հավասար լինի, միասնական գազային, գազի գնի շուրջ միասնական տեսակետի ընդունման մասին, բայց որևէ մեկը քեզ բանի տեղ չի դնում, 4 տարի շարունակ վարչապետը առավոտից 3-ով ԵԱՏՄ գրեթե բոլոր նիստերին խոսացել է միասնական գազային շուկայի ստեղծման մասին, անհրաժեշտության մասին, որևէ մեկը ընդառաջել է, Ռուսաստանի Դաշնության նախագահը ընդառաջել է դրան, չեն ընդառաջում, ձեր առաջարկները չեն ընդունվում, ձեզ իզգոյի տեղ են դնում, ձեզ Ադրբեջանի դրոշի առաջ կզած են նկարում և այդ նկարները իրենց պետական լրատվամիջոցներով տարածում, դուք հապկում սառեցրել եք, բայց դեյուրե հապկում եք, դուք ԱՊՀ-ում մասնակցում եք, բայց դեֆակտո ոչ մի բանի չեք էլ մասնակցում, այս ինչ քաղաքականություն է, անկեղծ եմ ասում, ինձ համար անհասկանալի է, և այս թելը մի օր կտրվելու է, ու այդ օրը հեռու չի, Տիկին Պապյան, ցավոք սրտի, այդ օրը հեռու չի, ես նկատի ունեմ, ես անընդհատ 2 աթոռի վրա նստելու քաղաքականության թելը կտրվելու է,
Երկար իշխանությունը այսպես ձգել չի կարող։ Դե իշխանությունը ասում է բալանսավորված քաղաքականության կողմնակից է։ Դե բալանսավորված քաղաքականության ճանապարհին պետք է բալանսավորող քաղաքականություն վարել եւ բալանսավորել հարաբերությունները։ Իսկ ՀԱՊԿ-ը անդամ Հայաստանի Հանրապետությունը, ԵԱՏՄ-ը անդամ Հայաստանի Հանրապետությունը, հայ-ռուսական պայմանագրերով կապված Հայաստանի Հանրապետությունը բալանսավորված քաղաքականություն վարելու մասին այս պահին որևէ խոսելու իրավունք չունի։ Սա ի՞նչ է, խեղկատակություն է։ Դու պետք է սկսես բալանսավորող քաղաքականություն, այդ ճանապարհին բալանսավորես քո քաղաքականությունը ՀԱՊԿ-ից դուրս գալով, ԵԱՏՄ-ից դուրս գալով, ԱՊՀ դիկտատորների կլուբից դուրս գալով։ Այ այդ ժամանակ մենք կխոսենք բալանսավորված արտաքին քաղաքականության մասին, հիմա բալանսավորված քաղաքականության մասին խոսեն անիմաստ է։ Բան բալանսավորողի ճանապարհին էլ շատ դանդաղ է։ Պարոն Մկրտչյան, ձեր կարծիքով այդ քայլին գնալու ճանապարհին իշխանությունը հաշվարկել է արդյոք բոլոր ռիսկերը եւ սա էլ որոշակի առումով այսպես զսպվածություն է հայկական կողմին հաղորդում։ Նկատի ունեմ տնտեսական, այո, տնտեսական ռիսկերը, որովհետեւ դուք շատ լավ հիշում եք, որ նույն արտգործնախարարի մակարդակով հայտարարվել է, եթե դուք դուրս գաք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից, ավտոմատ դուրս է գալու ԵԱՏՄ-ից։ Դուրս գալու որոշումը Նիկոլ Փաշինյանը իր գլխում վաղուց կայացրել է, դրանում ոչ մի խոսք։ Գրչին գրչով թերթին հանձնել է, թե ոչ ստորագրել է, իր դարակում պահել է, թե չէ, դա էլ չգիտեմ, ինքը կիմանա։ Բայց որ կա այդ որոշումը եւ այդ որոշումը ինչու՞ չի հրապարակվում, որովհետեւ դուք շատ ճիշտ նշեցիք, Լավրովն ասում է, մենք ձեզ դուրս կթողնենք ԵԱՏՄ-ից։ Մենք խոսում ենք դիվերսիֆիկացիայից, դուք խոսեցիք ռիսկերից, դուք խոսեցիք ինչ-որ վտանգներից, դե գիտեք ինչ կա։ Եթե մենք խոսում ենք, դա գիտեք, լավսում ինչ է տեղի ունենում։ Եթե մենք խոսում ենք նախքին ու ներկա խոշոր սեփականատերեր օլիգարխիկ շրջանակ, այդ շրջանակի տնտեսական ռիսկերի մասին, որ իրանց գրպանը մի քանի տասնյակ կամ մի քանի 100 միլիոն դոլար քիչ կհոսի ԵԱՏՄ խողովակով, համաձայն եմ, այդտեղ մեծ ռիսկեր կա, այդտեղ ադամանդ բերող տանողն էլ կտուժվի, Ուկրաինայից ուկրաինական գրանիտ բերող Ռուսաստան տանողն էլ կտուժվի, բոլորը կտուժվեն, այդ բիզնես շրջանակները կտուժվեն, համաձայն եմ։ Բայց ով շահի Հայաստանի Հանրապետությունն ու Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացին վստահաբար չշահի, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացու գլխին այսօր էլ արտգործնախարարն ասում է, որ կախված է կրկին անգամ ռազմական էսկալացիայի բախվելու վտանգը։ Հիմա ներեգություն, արտգործնախարարն ասում է, Ադրբեջանը COP29-ից հետո գնալու է գործողությունների։ Ես որ ասում եմ, այդ թելը կտրվելու է, իզուր չեմ ասում, այդ թելը հենց այդ ժամանակ է կտրվելու։ Երբ որ Աստված մի արած է, արտգործնախարարը ճիշտ դուրս գա եւ Ադրբեջանը գնա էսկալացիայի, այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ բարոյական, ոչ մարդկային, ոչ պետական, որևէ դեմք չեն ունենալու, որպեսզի մեզ բացատրեն, ինչ ենք մենք անում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում, այն կազմակերպությունում, որում ըստ վարչապետի ունենք երկու թշնամի, թեև անունները չեն նշում, այն կազմակերպությունում, որը չի ճանաչում մեր սահմանները, դրանով իսկ կանաչ լույս ավառում ադրբեջանցիների առաջ անընդհատ մեր վրա հարձակվելու, այ այդ վտանգը կարկախի, սա առաջարկ է, մենք որ արել ենք, մենք քաղաքական դաշտը վերցրեք, ի՞նչ են ասում, ի՞նչ են ասում, ոգևորականը խոսում է հեծանիվ չվարելու մասին, առավոտից երեկո վարչապետը հեծանիվ է վարում, ոգևորականը խոսում է բալանսավորված քաղաքականություն որդեգրելու մասին, վարչապետը բալանսավորված քաղաքականության մասին է խոսում, գուցե մտքից այրում, ես հույս ունեմ, որ ունենալով, որ միջև բալանսավորված քաղաքականության հասնելը, պետք է բալանսավորող քաղաքականություն իրականացնել։ Պարոն Մկրտչյան, այդպես շարունակ, այսպես չի կարող շարունակվել, այդ թելը կտրվելու է։ Ես չեմ ուզում, որ այդ թելը կտրվելը ծանր գին ունենա Հայաստանի Հանրապետության համար։ Իշխանություն չեմ առանձնացնում, որ չասեն դուք ներքաղաքական ինչ-որ խաղալ խաղում, չէ։ Այդ իշխանությունը բազմաթիվ անգամներ վտանգ է եղել թե ներսից, թե դրսից, հատկապես ներսից, սկսած զինված հեղաշարժման կոչերը, զինված ուժերը քաղաքականության մեջ ներքաշելը, ինքնասառեցված փրկիչները,
Launere, lică, etpisi și arjumnere, ele vor merge în cahte sachete. Ai ne lenco ete sachete, aranzi în depcherum naev, ișhanuțiunițe la veli coșta ele, martic naev, da ce ne ascațel. Martic naev, mes de la numen meradrel. Baiți, es harțum. Tu ce ai talu vor ișhanuțiune să ai tachiu sotta? Tu ce ai talu ișhanuțiune? Iet gangni, evra integrum în geana paliț, evra integrum vor tegre la cociariane, tocmai pe zi evra integrum, integrum, bancianen, ha, deloșac ce darsnen. Mă cosmet, Europa ca niuțian, antam darna lu, masin, haitarare lu masin, mă cosmet, e geana paliț. De ieri care ajam chet, iar că ieri care ajam chet. Deci, hingeror ce arăs un nu, în dimuțiune, teze netum daști, vor Hesa, vaga ce mi-a spus, haia asta nu-i hara pe tuciun, dar n-a luat iema anta. Mor, pisi, ia asta puțin arace asta, nu-i da irena chisneri, șarjanu. Iske să spun voci, si el ia irena chisneri. Dar bart, pșot, ce anapara, aș hata tar ce anapara. Dar nu pet ca iura canciure tu nenac, zer masna actuțiune. Corupționer paștonia in vor handi pumeg. Et corupționer paștonia in micef, amina vercin, irava pa, hamakar ki dur, piti kashtag duc. E te uzmec, zeri rehanele, apren normal. Երկրում դուք ամեն մեկը պետքա դառնա այդ վարչապետի ասած 3 միլիոն վարչապետը պիտի դառնա ու սա պիտի լուծի Հայաստանի Հանրապետության քաղաքացի համեցեք տեսեք մենք նաև տեսանք Օվերչուկի վերջին հայտարարությունը ապա շրջափակումը հնարավոր է միայն Ռուսաստանի մասնակցությամբ վտանգներ տեսնում եք պարոն Մկրտչյան այս հայտարարության մեջ թե ոչ Belarusii հայտարարությունների Etinș haitarutuna vori. Stragruțiune e chicanșfum. Inne chetiți ute Stragruțiune e chicanșfum. Eli esiș canuțiuneri, vaherov paimana vor vați vor. Aspen, stragruțiune e chicanșeng. Adelbejan gena razma ca în gorțo osuneri. Aduc ce te sel tu kinci dacă e stragru. Duc noiemberi inni pasta tahtita stragrelov. Dat harați selec razma ca în gorțo osuneri. Lerna e garabaritarascu. Հայաստանի Հանրապետության տարածքում ռազմական գործողություններ չեն եղել։ Հայաստանի Հանրապետության տարածքում ռազմական գործողությունները դադարեցնելու մասին պայմանավորվածության մասին չի նոյեմբերի 9-ը։ Եվ ի վերջո Պրահայում դուք չեք, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Լեռնային Ղարաբաղի մեջ ճանաչել եք։ Բա ինչի պիտի Ադրբեջանը պատերազմ սկսի։ Էնպես որ սա եւս կեղծ թեզա եւ ինքնասառեցվածին դա դեմ տալ եւ ներկայացնել իբրև անբեկանելի իրականություն, որ պետք է իրականություն դառնա, այսպես թե այնպես բոլորի դեպքում սա այնքան էլ այդպես չի։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթից Հայաստանի Հանրապետությունը վաղուց պիտի իր ստորագրությունը յետ կանչած լիներ։ Օվերչուկ էլի այս հայտարարությամբ խոսում է նոյեմբերի 9-ի 3-րդ կետի մասին։ Եվ ուրեմն եղել է ձեր կարծիքով այս հանդիպումներին Զանգեզուրի միջանցքի հետ կապված, օրինակ քննարկում Վլադիմիր Պուտինը Զանգեզուրի միջանցքի հսկողությունը Հայաստանին հանձնելու հարցը Ալիևի հետ օրինակ քննարկել է թե ոչ։ Ինչ Զանգեզուրի միջանցք։ Հայաստանի Հանրապետությունում նախ Զանգեզուր անվամբ այդպեսի վարչատարածքային միավոր չկա, կա Սյունիքի մարզ, Զանգեզուրի միջանցք եզրույթը չակերտավոր դա ռուս-թուրք ադրբեջանական մտածածին եզրույթ է, որը որևէ տեղ ամրագրված եւ արտացոլված չէ, անգամ նոյեմբերի 9-ի փաստաթղթի խայտառակ 9-րդ կետում։ Ինչ Զանգեզուրի միջանցք։ Դրա մասին է, այո, ռուսներն ու ադրբեջանցիները պայմանավորվել են։ Ռուսներն ու ադրբեջանցիները, ռուսներն ու ադրբեջանցիները Պուտինի այցից հետո մեզ համար պիտի ակնհայտ լինել։ Ադրբեջանի քաղաքականությունը Պուտինի այցից հետո ռետորաբանությունը կտրուկ փոխվեց։ Բանը հասավ նրան, որ մեջլիսի 50 պատգամավորներ նախաձեռնեցին ամերիկյան բազմաթիվ ծրագրերից հրավելու առաջարկ ներկայացնել նախագահին։ Բանը հասավ նրան, որ Ադրբեջանը արևմտյան այդ այն փաստաթուղթը, որը որ Հայաստանը չի ստորագրել ԱՊՀ շրջանակում, Ադրբեջանը ստորագրեց եւ միացավ դրան։ Բանը հասավ նրան, որ Ադրբեջանը ուղիղ մեղադրեց Միացյալ Նահանգներին սանկցիոն քաղաքականություն միակողմանի վարելու մեջ։ Ներեգություն, անկեղծ եմ ասում, այս իշխանությունները, տեսեք,
լավ բան են արել, չեմ ուզում այսօր շատ քննադատել, որպեսզի իրենց այն հայտնի շրջանակները եւս չներկայացնեն սա իբրև ողջունում եմ, նորից եմ կրկնում, այն ինչ որ ձերկաբերվել ԱՊՀ-ի շրջանակում Սյունիքի մարզի մասով, հայ-իրանական սահմանային անցակետի մասով, բայց Սրանք բավարար քայլեր չեն, պետք է շատ ավելի արագ քայլեր ձեռնարկեն։ Հնարավոր առիթներ իրենք ունենում են բազմիցս, բազմաթիվ հարթակներ ունեն։ Մենք բացատրենք, հասկանանք, ինչ է գնում ԱՊՀ, որ պիտի ոչ մի փաստաթղթի չմիանաք։ Շատ լավ է, որ չեք միացել, չեմ ասում միանայիք։ Միանայիք կոշտ քննադատության կարժանանայիք։ Բայց ինչ է գնում, եթե չեք միանում։ Ինչ է այդ կառույցի մեջ մնում։ Հապկում պահում եք այս ժողովրդին ու տանում եք ժողովրդական լեզվով ասեմ գյուլի բերան։ Տանում եք հերթական էսկալացիայի։ Բա ժողովրդին բացատրելու ժամանակն էլ է գալու։ Գալու է մի պա, որ Աստված մի արածի, երբ որ արտգործ նախարար Միրզոյանը ճիշտ դուրս գա։ Մենք այդ հարցերը հավաքական կերպով դնելու ենք ձեր առաջ։ Ու ոչ թե ասելու ենք ինչի դուրս, ինչի էսպես եղավ։ Էսպես եղավ, որովհետև վախվորած քաղաքականություն եք որթե գրել։ Էսպես եղավ, որովհետև հապկից դուրս չեք գալի, որովհետև վախենում եք, որ խոշոր սեփականատերերի եւ որոշակի օլիգարխիկ շրջանակների օկուտները կպակասի մեղմասը։ Հայաստանի իշխանությունն է այդպիսի վախերը։ Ինքներեք, իսկ Հայաստանի իշխանությունը չի, որ դուրս չի գալիս հապկից, վախենալով, որ իրեն ԵԱՏՄ-ից դուրս կթողնեն։ Այդ ԵԱՏՄ-ից օկուտ քաղող շատ մեծ շրջանակ կարող եմ ես նշել։ Ավտոներկրողների մեր հանրության շրջանում բազմաթիվ էին, չէ՞, մարդիկ, ովքեր զբաղվում էին ավտոներկրմամբ եւ Ռուսաստան արտահանմամբ։ Այդ շրջանակի իրավունքները ոտնահարվեց։ Որևէ մեկը չկարողացավ այդ հարցը առաջ տանի, Հայաստանի Հանրապետության համար պատուհան դա թողնի, որ այս ժողովուրդը մի քիչ օգուտներ քաղի։ Ժողովուրդը օգուտներ քաղի։ Տեսեք, ես չեմ խոսում օլիգարխների, ես խոսում եմ ցածր խավի մասին, մարդիկ, որ հանապազորի հաց էին այդպես վաստակում։ Այդ մարդկանց օթերը փակեցին, գյուղը թերք արտահանողները անընդհատ խնդիրների են բախվում, էլ ծիրանի մեջ են ցուպիկներ գտնում, էլ կաթի մեջ են ցուպիկներ կոնյակի գտնում, կոնյակի մեջ չգիտեմ կոնյակի սպիրտ չեն գտնում, ու հայկական կոնյակի վարկի ու անվան հետ են խաղում։ Իսկ ովքեր են օգտվում? 14 միլիարդ դոլարի հասնող ապրանքաշրջանառողները։ Պարոն Մկրտչյան, թե ամփոփենք, ովքեր են նրանք, խոշոր սեփականատերեր, խոշոր խնամիներ, սեփականատերեր, բաժանաղներ։ Պարոն Մկրտչյան, թելը կտրվելու է, վստահեք։ Այո, եթե շուտ, եթե Աշնան Ադրբեջանը գնա ռազմական էսկալացիայի, իսկ դրա մասին ոչ ես եմ խոսում, ոչ Ադրբեջանի հայտարարություններին եմ ականջալուր լինում, դրա մասին խոսում եմ մեր արտգործ նախարարը արդեն երկրորդ անգամ, մի անգամ ամիսներ առաջ, հիմա եւս մեկ անգամ ըստ երևույթին հաստատելով դա, եւ ի վերջո Ադրբեջանի ռետորաբանության փոփոխությունը, ռուսական նավում տեղավորվելը, ստահոտ լուրերը սահմանի վրա տեղի ունեցող Նախիջևանյան թևի ակտիվացումը, ինչ որ զորավարժությունները, ռազմական գործիչների փոփոխությունը, ինչի մասին է խոսում, որ Ադրբեջանը պատրաստ չէ խաղաղության եւ արտգործնախարար Միրզոյանը ցավոք սրտի կարող է ճիշտ դուրս գալ։ Ու այդ թելը հենց այդ ժամանակա կտրվելու։ Այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին մեծ հաշվով թքած է ունենալու օլիգարխիկ շրջանակների շահերի վրա էլ, այդ օլիգարխիկ շրջանակներին պահողների վրա էլ, եթե նժարին դրված եղավ իր որդու, իր եղբոր, իր ծնողի անվտանգություն եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, Հայաստանի Հանրապետության անվտանգությունից, ինքնիշխանությունից, սուվերենությունից վեր որևէ բան չկա, որևէ բան եւ որևէ մեկը չկա։ Շնորհակալ եմ։ Պետք է հասկանա, որ բա իշխանությունն է։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Մկրտչյան, հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։